Գիտեմ, որ Հայաստանում կառավարությունում քննարկումներ հաստատ կան եւ դրանց որոշ մասին ես ինքս եմ ականատես եղել, չնայած շատ ոլորտային քննարկումներ կառավարությունում արվում են ըստ ոլորտի պատասխանատուների, բայց ես ինձ իրավունք չեմ վերապահում նման բարդ ու շատ կարեւոր հարցի մասին ես խոսեմ կառավարության անունից, որովհետեւ կան առանձին, գիտեք, որ գերատեսչություններն են, որոնք հենց պետք է դրան այս ամեն ինչին եւ ճիշտ գնահատական եւ ճիշտ ժամանակ տեղին արձագանքեն եւ կարծում եմ մեր կառավարությունը ձեզ կպատասխանի ըստ պարտավորությունների։ Նույնն է։ Նորից եմ ասում, դուք ինձ հարցեր եք տալիս, որոնք ինձ շատ անհանգստացնում են որպես մարդու, որպես կառավարության անդամի, ես վստահ եմ ու հաստատ գիտեմ, որ անհանգստացնում են մեր ողջ կառավարությունը, բայց ամեն հարցի մասին ճիշտ կլինի իր ոլորտային մասնագետը, ղեկավարը խոսի, որովհետև ես ճիշտ չեմ կարող խոսել այնպիսի հարցերի մասին, որոնք իմ ոլորտից դուրս են։ Պարոն Անդրեասյան, աղմուկ բարձրացրեց այն, որ Հովիկ Աբրամյանի առաստանտուն հանկարծ վաճառքի հանվեց, արդեն դուք անդրադարձաք նիստի ընթացքում հետևում էի, բայց ամեն դեպքում դուք ինքներդ նախկին միպեկ բարձրաձայնել եք տարբեր խնդիրների մասին մեր երկրի արդարադատության ոլորտի ձեզ հուզող, հիմա առնվազն մտահոգվելու տեղիք չի տալիս այդ հանգամանքը, որ հանկարծ հայտնի դարձավ, որ Աբրամյանի առաստանտունը վաճառվել է, եւ այդ անձը, որը հանրային լայն շրջանակների այնպես չի որ վաղուց էր ծանոթ, հանկարծ երկրորդ խոշոր գնում է կատարում։ Ես մի քանի անգամ սխալվել եմ իմ արդեն այս կարճ պաշտոնավարման ընթացքում, որ փորձել եմ խոսել որպես նախկին մարդու իրավունքների պաշտպան, դա շատ ծանր է նստում ինձ որպես նախարարի իմ աշխատանքի վրա, այն իմաստով, որ շփոթ է տեղի ունենում եւ արդարացի դժգոհություններ լինում եւ ես սկսում եմ շեղվել իմ ամենօրյա աշխատանքներից։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ես մի կարճ ձևով թույլ տվեք արձագանքեմ։ Եթե ես հանկարծ հիմա ասեմ, որ շատ մտահոգվում է եւ այլն, եթե եմ ասում, արդյոք դա չի դիտվի, որ ես քաղաքացիների հետ կապված, մեկը գնորդ, մյուսը վաճառող, բոլորն էլ մեր երկրի քաղաքացիներն են, չէ՞, չի ստացվի, որ գործադիր իշխանությունը փորձում է ճնշել, ազդել այս կամ այն կերպ հակակոռուպցիոն կոմիտեին կամ դատախազությանը, որոնք երկուսի գործին էլ միջամտելը ապօրինություն է։ Հենց ձեր հարցով, եթե ես փորձեմ ուղիղ պատասխանել, դուք ինձ կդրթեք ապօրինության։ Կարծում եմ հենց դուք չեք հարգի նման արդարադատության նախարարը։ Դատախազի աշխատանքի մեջ է, հիմա ինձ փորձագիտական կենտրոնից հարցրեք, ինձ հարցրեք իմ ոլորտի ռեգիստրից, հարկադիր կատարման ծառայությունից, քաղաքացիական կայացության ակտեր, թվարկեն բոլոր ոլորտները, ու ես էլ այդտեղ հանգիստ կարող եմ ասել, ինչն է ինձ տարակուսելի, ինչը տարակուսելի չի, դա իր գործն է, ինքը իրավունք ունի խոսել, սա այն գործն է, որի մասին ես իրավունք չունեմ խոսել։ Հիմա դուք ասում եմ ձեր հարցով, ինչքան էլ ես ձեզ հարգում եմ, ուզում եմ ինչ-որ բան պատասխանել, դուք ինձ դրդում եք ապօրինության, արդարադատության նախարար, որ ապօրինություն է գործում, թե կուզ ձեզ հարգելով, բայց դա ձեզ պետք է։ Պարոն Անդրեասյան, ասացիք, որ ծրագիրը գործերի մակագրման ըստեղության ինչքանով հասկացա ձեր պատասխանից, գուցե եւ տարիներ տեսի։ Նորը։ Նորի մասին եմ խոսում։ Այդ ընթացքում դուք ինչ-որ ընթացիկ միջանկյալ լուծում չեք առաջարկում, այսինքն քրեական գործեր կարող է շատ երկար տևել, որով նախկինը արգրաված է, նորի ներդրումը տարիներ տևի եւ ստացվում է այդքան ժամանակ այնուամենայնիվ գործերը, այսպես դատաների նախագահների որոշմամբ թերմակագրվելու եւ վստահություն չեն ներշնչելու շագրգիր կողմերին։ Շատ արդարացի հարց եք տալիս, մի կողմից քրեական գործին, բայց չեն կարող միջամտել, ասել շուտ արեք, որտեղ մեզ պետք է այդ համակարգը, մյուս կողմից բարձրագույն դատական խորհուրդն ու դատական դեպարտամենտն են այս ամեն ինչի տերը եւ պատասխանատուն եւ նաեւ այն մարմինները, որոնք ամբողջ այս համակարգի համար պետք է մտահոգվեն եւ մտահոգվում են, մյուս կողմից մենք որպես նախարարություն մենք էլ ենք մտահոգվում, բայց գիտեք, ես հենց առաջին իսկ օրերին, երբ եղավ այս դեպքերը, զարգացումները, մեր մասնագետներին հատուկ հանձնարարական եմ տվել, խնդրել եմ մտածեն, կա ինչ-որ այլընտրանքային լուծում, օրինակ միջանկյալ, դեռ որևէ խելքը գլխին իրավաբան մասնագետ, ում հետ ես խորհրդակցել եմ, մի նորմալ այլ լուծում չի տալիս, կամ պետք է վերադարձվի նախկին համակարգը թեկուս թերություններով, կամ պետք է ստեղծվի նորը, կամ պետք է, այսպես ասած, փորձենք գոյատևել այս ձեռքով մակագրումներով, չորրորդ այլընտրանքը դեռ ես չգիտեմ, դրա համար մեր գործը այս պահին ինտենսիվ մտածել նոր մակագրման համակարգ ստեղծելու մասին եւ հույս ունենալ, որ քրեական գործն էլ այնպես ընթաց կունենա, որ այս թեկուս թերություններով նախկինը կվերադարձվի։